Ինաս արջանոր ամբանիս պարլեպշի մարդոլի ստրիպոն խոխուաս սախելովիս կուլտորիս սախլջի պրեզիդենտովիս կանդիդատի գրիգոլ Վաշաձի ամորջևոլ շեղթը։ Պրեզիդենտովիս կանդիդատմամ թավարի ակցենտեպի կյականաշի արսաբում դրոմարե Ակվեղնոս կարտուլմա ոտցնեպամ, թավարի արիսրով չվեն ես գամարջույպա դավիցուատ, դա առա գայրթիան էպուլի օպոզիցի իստույս, առամեծ Սակարթյոլոս մոմավալիստույս, իմիտորով ոզդարվա ոկտոմբերի արիս ռեպերենդում հավորովա դա դեմոկրատի ուլի մարդվելովա ռոմլի շեմատ գենելի նացիլի ծիքնեպա օպոզիցիա, դա սատաց աղարասոտ ես աղարիքնեպա պոլիտիկուրի պոլիցիա։ Գիգոլ Վաշաձես դա ատի գայրթի հանեպոլի օպոզիցիս պարտիա, Սարջևնո ուբնեպս է, մի տոմրոմ չվեն ունդա տավուսուատ ծերտիլի տղեմանդել թավրոբաս, իս թավրոբա առարի, ամաս առակ զուպլեբարու թավրոբա դարգվես։ Արդի մովի դա սայինվալի դո էտլիտ կալբատոնի տավիսի շույլիտ դա, մարդվիլ